Ժողովուրդ, խնդրում եմ մի վարկյան լսել։ Ձերջերը բաց։ Բոլորիցն եմ խնդրում։ Ես դասում եմ։ Միկրոֆոնը թույլա, հզոր չի։ Մենք էլ գործրալով իրար վրա խոսելով հավատացեք մեր չենք հասնելու։ Բոլոր մարդիկ ինչ որ գործողություն են ուզում։ Բոլորը ունեն ինչ որ մարդիկ, որ սահմանի վրա են։ Նոր իմ սանինը զանգեց, ասեց արդեն գնում եմ։ 34-ը սանիկ եմ ես թաղել Երևանում 2020 թվականին պատերազմի ընթացքում։ Հավատացեք, ես էլ չեմ կարողանում Երևանում գնալ։ Ինձ հերիք է։ Հիմա կոնկրետ գործողություն եք ուզում։ Մի մասը կան, ասում են հետ գրնենք Նիկոլին դնդակահարել։ Հատարկազներին ժողովում չի, ով ուզում է, արեք կայլեք եթան դվին Պրոշյան փողոց, կարավարջան դաչան, ժողովուրդ ճան, մի վարկյան, խնդրում եմ, Ժողովուրդ, ինքը պելեսեք։ Ժողովուրդ,
तो आप निशात आए रहे हैं, दूसरा आप रहे हैं, फिर मैं इधर आप रहे हैं।